Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի ամառային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, հայ ժողովրդի եւ հայրենիք զարգացման հիմնադրամի աջակցությամբ։ Տիկնայք եւ պարոնայք, ամառային եթերաշրջանի առաջին խաղում Արմեն Բալյանի թիմը հաղթեց հեռուստադիտողներին 6-5 հաշվով եւ դարձավ եզրափակիչ խաղի առաջին հավակնորդը։ Այսօր մեր երկրորդ մրցութային խաղն է եւ ես խաղի եմ հրավիրում Հայկ Ղազազյանի թիմին։ Իրավաբան Եվգենիա Իվանովա, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների տեխնացու Սերգեյ Աբրամյան, ծրագրավորող Հրաչյա Գումրոյան։ Կիբերնետիկ Էդգար Մարկոսյան, սցենարիստ Խորեն Թևանյան եւ թիմի ավակ Մարմարե Արծվի կրկնակի մրցանակակիր իրավաբան Հայկ Ղազազյան։ Հայկ Ղազազյանի թիմի դեմ այսօր կխաղան Մեհեր Մինասյանը, Եվգենիա Ռիբակը, Հեղինե Ալեքսանյանը, Սուպեր Բլից, Անահիտ Ղազարյանը, Նոնա Զախարյանը, Հայկանուշ Հակոբյանը, Բլից, Գուրգեն Գրիգորյանը, Սուսաննա Ավետիսյանը, Ալեքսանդր Գաբրիելյանը, Օլեսիա Վոդոլեևան եւ հարց Յունի Բանկից. Ինչ որտեղ երբ ամառային խաղեր հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի ձեզ։ Վաղուց չէինք հանդիպե, պարոն Ղազազյան։ Այո, ես հաշվել եմ մոտ 8 ամիս։ Դուք տարիներ շարունակ այնպես էիք սովորացրել հեռուստադիտողներին ձեր հաղթանակներին, որ մի տեսակ անսովոր է, երբ թիմը երկար չէր խաղում։ Մեզ համար էլ անսովոր եւ երկար այդ դաթարը եւ հաղթանակների որոշակի բացակայությունը։ Իսկ դա չի ազդել թիմի տրամադրության վրա, պարոն Ղազազյան։ Ավելի մարտական է դառել, ազդել է եւ ավելի է։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Ձեր դեմ խաղում է Օլեսիա Վոդոլեևան, մենեջեր, քաղաք Զլատոուստ, Ռուսաստան։ Ուշադրություն, հարցը։ Համաձայն չինական ասացվածքի, ինչու է սովորելը համեմատվում հոսանքին հակառակ թիավարելու հետ։ Ժամանակ։ Ինչքան ավելի բարդ ես գնում, այդքան ուժեղանում ես։ Սկզբից ավելի բարդ է, հետո հեշտանում է։ Այդ նեգատի ունեք։ Ես ուրիշ բան եմ։ Բայց ավելի ինչքան սկզբից դու հետ դժվար ես գնալ, ուրեմն հետո քեզ օգնելու է բանը, ուրեմն հետո ավելի հեշտ է։ Հոսանքն է օգնելու։ Հոսանքը հետ գալու օգնելու։ Ասում եմ ուժեղանում ես գնալուց, այսինքն հակառակ ուղությամ գնում ես ուժեղանում ես, դրա հաշվին երկուսն կա իրականում։ Հա, հա։ Նույն տիպի բան, լավ, ուրիշ ինչ կա։ Այսինքն այդ տրամաբանության մեջ այս թվում է ճշմարտությունը, էլի ճիշտ տարբերակը։ Եկեք մտածենք։ Ահա, այդ այսինքն դու սովորելիս ուժեղանում ես, ինչպես դիավարելիս հոսանքին հակառակ, հա։ Հա, հետո արդեն նորմալ ավելի հեշտանում է քո հետագա ընթացքը, թե Եթե կարողացել ես հաղթարել, հեշտ կլինի, բայց կարողա եւ Թե կարողանալ ես, եթե հաջողությամ չհասնի։ Ժամանակ, պարոն Ղազազյան։ Լավ, այդ դեպքում ես կփորձեմ պատասխանել։ Լսում ենք ձեզ ուշադրությամբ։ Երկու լավ ու իրար մոտ տարբերակ հնչեց։ Ուրեմն ենթադրենք, որ թիավարելիս հոսանքին հակառակ դու ավելի ես ուժեղանում, քանի որ քեզ ավելի մեծ ջանքեր են պետք գործադրել այդ հոսանքին հակառակ թիավարելիս, ինչպես սովորելուց դու ջանք ես գործադրում սովորելու համար, վերնվում ես գիտելիքներով, այնուհետև քո կյանքի ընթացքը ավելի հեշտանում եւ թիավարելիս դու ավելի ուժեղ դառնալով հետագայում կարում ես ավելի հեշտ թիավարել հոսանքին ուղությամբ կամ հակառակ, եթե պետքա, չգիտեմ։ Պարզ է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։
Պարոն Ղազազյան, այս եթերաշրջանի իմ ամենասիրած հարցերից մեկն էր սա։ Չինական ասացվածքը բացատրում է. Սովորելը նման է հոսանքին հակառակ թիավարելուն, քանի որ հենց կանգ առնես, ջուրը քեզ հետ կմղի։ Այսինքն կանգ առնել սովորելու կյանքի ընթացքում չի կարելի, հատկապես ժամանակակից այսօրվա կյանքը ցույց է տալիս դա եւ ապացուցում է։ 1-0 հոգուն հերուստադիտողների Օլեսյա Ոդոլեևան բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Յունի Բանկից։ Ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունի Բանկը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը։ Հերուստադիտողների եւ գիտակների լուսավոր ապագան ապահովում են Հայաստանի էլեկտրական ցանցերը Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակին Աստղիկ բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքի ղեկավար Արմեն Ավոյանը նվիրում է Սոմերսետ Մոեմի վիպակների եւ պատմվածքների ժողովածուն սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62:150 հասցեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Երկրորդ խաղափուլ։ Պարոն Ղազազյան։ Այո։ Ես այդպես հասկացա, որ հարցը ձեզ էլ դուր եկավ։ Իսկ համաձայն եք չինացիների հետ, որոնք պնդում են, որ երբեք չի կարելի դադարել սովորել։ Միանշանակ, ընդհանրապես բարդ է համաձայնվել չինական հազարամյակներով մնացած իմաստությունների հետ։ Իդեպ ռուսներն էլ ունեն վեկ ժիվի վեկ ուչիս, փաստացի նույնն է նշանակում։ Սովորել, սովորել եւ սովորել։ Ձեր դեմ խաղում է Նոնա Զախարյանը, տնային տնտեսուհի, քաղաք Էնգելս, Ռուսաստան։ Իմ օգնական Ալբերտի գրպանում գտնվում է այն, ինչը գովազդել են Ռիչարդ Նիքսոնը, Ջերալդ Ֆորդը եւ Ջիմի Քարտերը 1992 թվականին լույս տեսած ծաղրական պաստառի վրա։ Ուշադրություն հարցը։ Ինչ է իմ օգնականի գրպանում։ Ժամանակ նախին պրեզիդենտներ։ Կարող է իրանց ինչ-որ նախին նկարներ են օգտագործել, իբր բան քնաբեր ինչ-որ, որ քնած է իրան։ Կարող է ինչ-որ դոլարը ինչ-որ փախոտ։ Տես չինի դես բան չէ, ծաղրական նկարի վրա։ Նիքսոն Ֆորդ Կարտեր հենց իսկ հետո ովա։ Բուշը, հա երևի։ Հա, իրական չի, ժողովուրդ, երեք հատ բան է, նախագահ, ինչ կարա ծաղրական նկարը գովազդի։ Հա։ Իրանք ինչ են անում։ Պոսլի դա վերջանում է սրոկը, ինչ են բիվշի պրեզիդենտը։ Ասում են gone fishing, ասենք դու մեզ ձուկ բռնելու տես փակարալնիկ։ Ուրիշ հանգստանում են, վայելում են իրաց փոշակը։ Լոտարիա, ովեր են պրոստը փոխոտարեի տոմս չի կարա։ Ինչի՞։ Դե որտե՞ղ իրանք գործից դուրս են եկել լոտարեի փոշակը։ Ինչ էլի չի դարձավ, ինչ փոշակը գրեն։ Ինչ կարան անեն, եթե նախքին նախնը։ Պրոստը ես մտածում եմ կարող են նախքին նկարեն իրաց վերսե պաշտոնավարման։ Կարո՞ղ դալիճի օգնության դիմենք, թե բանալի։ Դե դա տարբերակ։ Ծաղրական պաստառ, դոլար բիլա ինչ որ նոր։ Լոտերիա փորձենք, թե ինչ քնա բեր։ Պարոն Ղազազյան, հա։ Եկեք փորձենք պատասխանել։ Ծաղրական։ Ո՞վ է պատասխանում, պարոն Ղազազյան։ Ես կփորձեմ պատասխանել։ Լսում եք ձեզ։ Ինչի՞։ Պարոն Ղազազյան, դուք ասացիք ես քնաբեր դեղ են գովազդ։ Քնաբեր դեղ։ Ինչու՞։ Ինձ թվում է, որ իրանց նախկին պաշտոնավարման ինչ-որ նկարներ են բռնացրել, որ իրանք քնած են ինչ-որ նիստերի ժամանակ, որպես ծաղրանկար քնաբեր դեղ են գովազդ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Ղազազյան, այո։ Դուք բոլորդ միանգամից նկատեցիք, որ այո, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահներ են ընդ որում այդ պահին արդեն նախկին նախագահներ։ Նախկին նախագահ ինչպես է հնչում անգլերեն? Ex-president։ Ex-president։ Իսկ հիմա ամերիկյան ex-president, ոնց կը ես ex American Express, հա, Express։ Սարական պաստարի վրա նրանք գովազդում էին American Express բանկային քարտը։ Նոնա Զախարյանը բերում է
Երկրորդ միավորը վաստակում 50,000 դրամ Unibank-ից։ Իդեպ, դիկնայք եւ պարոնայք, Հայաստանում շատ ավելի հարմար է ոչ թե American Express-ով, այլ Unibank-ի քարտերով օգտվել, դա շատ ավելի հարմար է, պարոնայք։ Արագ հարմար եւ միշտ ձեր հետ։ Իդեպ, բարի երեկո, պարոն Հակոբյան, մենք վաղուց չէինք հանդիպել։ Գրեթե արդեն 1 եթերաշրջան բաց թողեցի։ Արդեն կարելի է ասել կարոտել էինք միմյանց։ Դե 1-1 դաթարներ օգնում են զգացմունքները թարմացնել։ Պարոն Հակոբյան, քանի որ արդեն մեր հեռուստադիտողները գիտեն, դե գիտակները վաղուց գիտեն, դուք բավականին մեծ փորձ ունեք գիտակի, ունեիք պատասխան այս հարցի։ Չէ, ճիշտն ասած, չէ, չունեի։ Չունեիք։ Իսկ ինչպիսի մտնոլորտ է այ երկարատև դաթարից հետո, փոխվել է ինչ-որ բան ակումբում։ Չէի ասի։ Չէի ասի։ Իսկ դիմակներն են անհետացել, այդ է շատ օգնում։ Դե արդեն կամաց-կամաց փորձում ենք վերադառնալ մինչ կովիդային պայմանների, պարոն Հակոբյան, հուսով եմ արդեն մյուս եթերաշրջանում դալիճում էլ ավելի շատ հյուրեր ունենանք։ Բոլորս այդ հույսով ենք։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, խաղին աջակցելու համար։ Շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Պարոն Ղազազյան, այո, քարտով եք նախ ընտրում վճարել, թե կանխիկ։ Երևի ավելի շատ քարտով, քանի որ չափազանց հարմար է, ինձ թվում է։ Աշխարհը վաղուց արդեն այդ ուղությամբ է գնում, մենք պետք է ուղղակի ավելի հաճախ դա կիրառենք։ Վաղուց արդեն գնացել է աշխարհը, մենք դեռ չենք հասնում։ Թեև ես կարծում եմ, որ արդեն հատկապես երիտասարդները շատ ավելի շատ են օգտագործում քարտ, քան կանխիկ դրամ։ Համաձայն եմ։ Մեծերը ավելի կոնսերվատիվ են։ Ձեր դեմ խաղում է Անահիտ Ղազարյանը, թոշակառու Երևանից։ 1897 թվականին ֆրանսիացի ռազմական բժիշկ Էրնեստ Դյուշենը, որը զբաղվում էր տիֆի բուժմամբ, տեսավ, թե ինչպես են արաբ ձիապանները նախ մաքրում խոնավ թամբերը, իսկ հետո մշակում ձիերի հարված մեջքերը։ Ուշադրություն հարցը. Ինչ հայտնագործություն կարող էր անել Դյուշենը, եթե նրա ուսումնասիրությունները չմատնվեին անուշադրության եւ աննկատ չմնային ժամանակ։ Ո՞նց էին իրանը մաքրում, այսինքն յոդով էին մաքրում կամ տեղ։ Յոդ չի եղել դեռ, շտոտ բնական կտլին։ Так, մաքսիլին, բայց ո՞նց էին, եկեք պատկերացնենք այդ գործընթացը, ժողովուրդ ո՞նց էին մաքրում, ի՞նչ էին։ Համը պետք է հանես։ Դե հանում ես ու ի՞նչ բան։ Եվի ժամանակ, մաքուրջերով, պրոստը մաքուրջերով եւ ի՞նչ բան։ Այստեղ խոնավ է տարածությունը հաստատ։ Մեջքի ու թամբի ինչ կարող է ինքը բացայ, այսինքն մի բան բացայտվել է հետո, բայց ինքը չի արել։ Գիգիեն անտիբիոտիկա էլի ֆլեմինգ է։ Ասպիրին գուցե։ Էդի հաշվը արել։ Ասպիրինը չի։ Հա, ֆլեմինգ էլի արել։ Որի լավ լավ անցնի։ Զագարի բան։ Ոչ, ուրիշ։ Հիմա խոնավ տարածությունը։ Քրտինքա, կարող է ինչ-որ անտիպերսպիրանտ կամ տես բան չի կարա լինի։ Դժվար չէ, դի հայտ։ Բայց մենք կարող ենք մաքրոց այդ բանը օգտագործում ենք, кстати։ Ինչ է, ոտոշտանի սնիմալի այդ պլեյսին, կարող է օգտագործել։ Այդ ես հասկացա, դեր ուրիշ վերսիա եք ուզում։ Այդ է։ Իֆի բուժման ժամանակ, այսինքն ուրիշ կարա։ Պրիվիվկա, может быть, բայց պրիվիվկա կարա։ Ժամանակ, ժամանակ, պարոն Ղազազյան։ Այո, ով է պատասխանում։ Պատասխանի Սերգեյ Աբրահամյան։ Լսում ենք ձեզ, պարոն Աբրահամյան։ Փորձենք ասել, որ քանի որ ասացիք, որ խոնավ էր, հա, այդ թամբի ու ձիու մեջքի միջև տարածությունը խոնավություն էր հավաքվում։ Մենք գիտենք, որ խոնավ միջավայրում կարող է առաջանալ սնկեր, հա, ու իսկ նման սնկերից սովորաբար ստանում են հակաբիոտիկներ, ինչպես օրինակ Ֆլեմինգը մոտ 30 տարի հետո ստացավ պենիցիլինը, էլի տենց ինչ-որ խոնավ տեղում թողեց ինչ-որ բան, դարձավ սնկային միջավ, սունկ դարձավ ու դրանից ստացավ պենիցիլին, այսինքն ինքը կարող էր մոտ 30 տարի շուտ հայտնաբերել հակաբիոտիկը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Արոն Աբրամյան։ Այո։ Ուղիղ 30 տարի անց ամբողջ պարկը բաժին հասավ Ալեքսանդր Ֆլեմինգին, դուք ամեն ինչ պատմեցիք։
Պարոն Աբրամյանը վերում է առաջին միավորը իր թիմին, հաշիվը դառնում է 2-1 հոգու հեռուստադիտողների։ Իսկ մենք շարունակում ենք խաղը, 4-րդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի խճուղի 1, Արմենիա հեռուստատեսություն։ Ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին։ Կամ info@pyart.am էլեկտրոնային հասցեով։ Ինչպես նաև 3w.tvigra.am կայքի միջոցով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը եւ ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Չէ, չէ, լավ է, լավ է։ Ձեր դեմ խաղում է Եվգենիա Ռիբակը, թանգարանի աշխատակցուի, քաղաք Գրոդնո, Բելարուս։ Ուշադրություն էկրանին։ Ուշադրություն հարցը։ Ինչ առարկա են գովազդել գործակալություններից մեկի աշխատակիցներն այս պաստառի օգնությամբ։ Ժամանակ Ժամանակ Փորձենք դիմել օկնության այդ դեպքում երևի դիմել օկնության Եթե դժվար չի հարցը կրկնել Ինչ առարկա են գովազդել գործակալություններից մեկի աշխատակիցներն այս պաստառի օկնության 20 վայրկյան դալիճի օկնության համար Փախտիշների երկարացուցի չկարա Օ, это хорошо. Թույն է, դա լավ լիճն է. Душ, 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 Ենթադրենք, որ գովազդվում էր հայերեն դա դժվար կը դժվարանամ ասեմ, աչքերի համար այդ տուշ լարիսնից։ Հասկանալի։ Ինչպես ասում են մեր մոտ Երևանում։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երկարավուն ամրակներով ակնոց, պարոն Ղազազյան։ Այսպես գովազդել են Թարտչաներ, տուշ երկարացնող արդյունքով 2-2 Սակայն Եվգենիա Ռիբակը ստանում է որպես փոխհատուցում 50,000 դրամ Յունիբանկից, քանի որ թիմը պատասխանեց հարցին դալիճի օգնությամբ, իդեպ հենց Յունիբանկի օգնությամբ։ Եկեք 100 տանք, քանի որ Յունիբանկի օգնությամբ։ 2-2 Շարունակում ենք խաղը 5-րդ խաղափուլ։ Մնացածը մեր ուժերով ժամ։ Եվգենիա։ Այո։ Ձեզ դուր եկավ Թարճաներկի գաղափարը։ Այո, շատ։ Ու ճիշտն ասած, շատ ցավում եմ, որ մենք չենք վերցրել այդ հարցը։ Վերցրել եք։ Ես անձամբ։ Ահ, դուք անձամբ։ Մենք անձամբ։ Մենք անձամբ։ Կարծում եմ մի փոքր այս 8 ամիսը այնուամենայնիվ ինչ որ ձևով ազդել է։ Միանշանակ։ Թիմը նոր է դեռ փորձում մտնել խաղի մեջ։ Սովորաբար դուք հենց առաջին խաղափուլից մտնում եք խաղի մեջ։ Ձեր դեմ խաղում է Սուսաննա Ավետիսյանը, ինժիներ Բաղրամյան գյուղից։
Օրհան Փամուկի իմ անունը Կարմիր է վեպը 10-ից ավելի պատմող կերպարներ ունի, որոնցից յուրաքանչյուրը ներկայացնում է դեպքերն իր անունից։ Լսենք այդ կերպարներից մեկին։ Կարմիր փայտից նավակներով եմ զբոսնել, մտել եմ պալատ ու դուրս եկել, վարդ բուրող կոշիկների կրունկներում ու անասունների լծի ծածկույթի տակ եմ թաքնվել։ Կեղտոտ, մաքուր, գեր, յուղոտ, դողացող, ծեր հարյուրավոր ձեռքեր եմ տեսել։ Ուշադրություն հարցը. Որ կերպարի անունից էր արվում մեջ բերված հատվածը, ժամանակ 10-ից ավելի, կարող է ամիսներ, ամիսներ, կարող է ապոստոլներ են ժողովը, ամիսից ավելի ժողովը, հա 12 ինչ որ բան, դե ո՞նց է դրել, ամիսները կարող են մտածում, բայց ինչ, եկեք մտածենք, ի՞նչ ասել, ինչ է կեղտ, յուղ, անուններ ա դողացող հարող է, կեղտն ա տեսել, մաքրությունն ա տեսել, չի, 10-ից ավելի, դողացող ձեռքեր, ժամերը, ուրեմն եթե դողացող ձեռքեր, ժամեր, հա տարբեր ժամերի օր, օրինակ Կարմիրը կարա համընկնի բանի, այդ ի՞նչ եմ տեսել, դողացող հարող ձեռքեր, նավակ եմ տեսել, շո Կարմիր ցեխոտ, ինչի ժամը, ինչի անունից ա Չերյանունից շատ պարզունական շախմատ է։ Լսի, իսկ դարեր, դարեր կարա լինի։ Իսկ գումար ժողովը փողել կարա լինի։ Փող, փողնելա տեսնում ձերքերը։ Մի իրադարձություն, բայց թուրը ոչի ոնց է, հա թե։ Ինչ թուր։ Ես պարզ չլսեցի։ Բացի բանից էլ ի՞նչ կար։ Այնքան բանի տակ եմ քնել, ասեմ։ Հա։ Հա, ոտքի տակ։ Չէ, ինչի տակ եմ քնել։ Ժամանակ, պարոն Ղազազյան, ով է պատասխանում։ Լավ, Եվգենի Իվանովան կպատասխանի։ Լսում ենք ձեզ, Տիկին Իվանովա։ Հա, կխնդրեմ, որ կրկնեք հարցը։ Կկրկնեմ, բայց այդ դեպքում ոչ ոք չի խոսում։ Մենակ ես։ Միայն դուք։ Այո։ Օրհան Փամուկի իմ անունը Կարմիր է վեպը 10-ից ավելի պատմող կերպարներ ունի, որոնցից յուրաքանչյուրը ներկայացնում է դեպքերն իր անունից։ Լսենք այդ կերպարներից մեկին։ Կարմիր փայտից նավակներով եմ զբոսնել, մտել եմ պալատ ու դուրս եկել, վարդ բուրող կոշիկների կրունկներում ու անասունների լծի ծածկույթի տակ եմ թաքնվել։ Կեղտոտ, մաքուր, գեր, յուղոտ, դողացող, ծեր հարյուրավոր ձեռքեր եմ տեսել, որ կերպարի անունից էր արվում մեջբերված հատվածը, Տիկին Իվանովա։ Փորձենք պատասխանել, որ փող կամ ոսկի նման բան։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մտել եմ պալատ ու դուրս եկել, կեղտոտ, մաքուր, գեր, յուղոտ, դողացող, ծեր հարյուրավոր ձեռքեր եմ տեսել։ Օրհան Փամուկի վեպում իր արկածների մասին այսպես է պատմում փողը, Տիկին Իվանովա։ 3-2, Եվգենիա Իվանովան բերում է երրորդ միավորը, թեև առաջինը այս վարկածը ասեց նրա ամուսինը, Սերգեյ Աբրամյանը։ Չէ, հա։ 40-րդ վարկյանին ասեց փող։ Տիկնայք եւ պարոնայք, իսկ մեր դալիճում ներկա է People in Need միջազգային կազմակերպության հայաստանյան ներկայացության ղեկավար Վարդուհի Դադունցը։ Բարի երեկո, Տիկին Դադունց։ Բարի երեկո։ Տիկին Դադունց, թեև համավարակը սահմանափակել է Հայաստանից դուրս ճամփորդությունները, այնուամենայնիվ Հայաստանում միշտ կան ներգնա ቱրիզմի համար լայն հնարավորություններ։ Կպատմեք, ቱրիստական ինչպիսի հնարավորություններ կան այսօր Սյունիքի մարզում, օրինակ։ Շնորհակալություն։ Մեր կազմակերպությունը շուրջ 3 տարի է Սյունիքի մարզում արկածային ቱրիզմի նոր հնարավորություններ է փորձում ստեղծել Եվրոպական միության աջակցությամբ։ Բոլորս գիտենք, որ վերջին տարիներին արկածային ቱրիզմը Հայաստանում նույնպես մեծ զարգացում է ապրում, եւ ուստի փորձեցինք Սյունիքի մարզը բացահայտել հենց այդ տեսանկյունից։ Ինչ ենք արել։ Քայլարշավային արահետ ենք քարտեզագրել մոտ 200 կիլոմետր երկարությամբ Խնձորեսկից մինչև Խուստուբ, որն անցնում է ավելի քան 20 գյուղական բնակավայրերով, որոնցից յուրաքանչյուրում կարելի է ավարտել Քայլարշավը կամ սկսել հենց այդտեղից։ Արահետն անվանել ենք լեգենդների արահետ, հաշվի առնելով Սյունիքի մարզի առանձնահատկությունը, որ մարզը հայտնի է իր լեգենդներով։ Իդեպ լեգենդները առանձին հավաքագրել եւ տպագրել ենք որպես գրքույկ եւ հասանելի դարձրել մի քանի լեզուներով։
Միս ուղությունը դա գյուղական տուրիզմի զարգացումն էր, որի ուղությամբ համայնքաբնակներին ենք աջակցել, որպեսզի նոր ծառայություններ սկսեն տրամադրել տուրիստներին, ինչպես տեղացի, այնպես էլ դրսից եկածներին. Այդ ծառայությունների ցանկում են վրանային ճամբարներ, հյուրատներ, գաստրոբակեր, ձիավարության հնարավորություններ եւ ինչպես նաեւ լեռնային, արկածային կամ էքստրիմ խաղերի հնարավորություններ. Բավականին դժվար է այս կարճ ընթացքում ներկայացնել Սյունիքի մարզի ամբողջ տուրիստական պոտենցիալը, ուստի առաջարկում եմ հենց այս ամռանը բոլորս միասին հանգիստ պլանավորենք Սյունիքի մարզում եւ փորձենք ինքներս բացահայտել այն։ Իհարկե չմոռանանք լեգենդների արահետի մասին, գոնե մի փոքր հատված փորձենք քայլել եւ օգտվել գյուղական համայնքներում հասանելի ծառայություններից։ Շնորհակալություն Տիկին Դադունց, իդեպ People in Need-ն այս խաղի լավագույն գիտակին եւ հերոստատիտողին նվիրում է զրույցներ լեգենդների արահետից եւ լեգենդների արահետ քարտեզ ուղեցույց գրքերը։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը 6-րդ խաղափուլ։ Ուշադրություն, ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի եզրափակիչ խաղում կշնորվի գլխավոր մրցանակը, մարմարե արծիվը։ Եթե եզրափակիչ խաղում հաղթեն գիտակները, ապա գլխավոր մրցանակը, ինչպես նաև Unibank-ի կողմից սահմանված դրամական պարգևը, կստանա այդ թիմի լավագույն գիտակը։ Իսկ եթե եզրափակիչ խաղում հաղթեն հեռուստադիտողները, ապա մարմարե արծիվն ու դրամական պարգևը 300 000 դրամի չափով կստանա այդ խաղի լավագույն հարցի հեղինակը։ Կամաց-կամաց գալիս եք ձեր մարզավիճակին, պարոն Ղազարյան։ Հուսանք։ Ցլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Հեղինե Ալեքսանյանը, ուսանողուի Երևանից։ Պարոն Ղազարյան։ Այո։ Բաքում ֆուտբոլ խաղալիս որ դիրքում էիք տեղ զբաղեցնում կամ սիրում խաղալ։ Հարցակողի հիմնականում, ինչպես բոլորը Բաքում։ Դե ուրեմն հատուկ ձեզ համար հերթական ֆուտբոլային հարցը, պարոն Ղազազյան։ Շնորհակալություն։ Ֆուտբոլային մարզիչ Թոմաս Տուխելը հայտնի է իր ոչ ստանդարտ մարզումներով։ Դրանցից մեկի ընթացքում նա ստիպում է պաշտպաններին մարզումային խաղեր անցկացնել ձեռքի ափերում թենիսի գնդակներ սեղմած։ Ուշադրություն հարցը. Որն է այդ մեթոդի նպատակը, ժամանակ։ Ձերինչ կպնի, ձերինչ չլինի։ Պաշտպանները, պաշտպանները, ժողովուրդ ջան, պաշտպանները։ Որ ձերները զբաղված, ձերները զբաղված։ Այսինքն միշտ էս ձերը կարաս են ստենգի ու բռնի գնդակը։ Ափերը շարժի։ Ձերինչ կպնի, այն պենալ չդնեն։ Էլի ասա, որը միշտ արբերակ է։ Միշտ էս դիսկով փահ։ Իսկ պատճասը քեն է, ոնց է որ չբռնես ուրիշին։ Դու չես կարող, որ դու ձերը քաշես, ավելի լավ է։ Հա, քաշես։ Հա, քաշես, որ կորկուսով հենց տակտիկական ֆոլ են թույլ տալիս։ Տեխնիկա որ անհրաժեշտ է ֆոլ անել, բայց ի՞նչն է ավելի լավը, որ քաշել է թե բռնես։ Եկեք միշտ ֆուտբոլային մտածում։ Լավ, էլի ճերինը պաշտպանը ի՞նչ է։ Ձերքերը դիտարմեն անգոր, իրանք չես կարող ֆունկցիոնալ չանել։ Հետ ինչ որ կապ ունենա պաշտպանի դեմ։ Մտածենք դա։ Լավ, էլի ձերով քաշել թե բարալինի։ Չի խանգարում քեզ ձերը։ Քաշել, դու ես դերքում էլի կարաս ձերով։ Էլի ինչ չես կարող։ Հա, ձերին եթե գնդակ կպնում, այդի ձերը թե ստեղել է կպնում էլի ձերը։ Թռնող գնդակի դեմ եթե կանգնացրեցի։ Ժամանակ, պարոն Ղազազյան, էլի ինչպես միշտ տանջվում ենք ամեն ֆուտբոլային հարցի ժամանակ։ Այնուամենայնիվ ով է պատասխանում։ Կպատասխանի Սերգեյ Աբրահամյան։ Լսում ենք ձեզ, պարոն Աբրահամյան։ Դե, եթե ձեռքում բռնում է թենիսի գնդակներ, միակ փոփոխությունը, որ ես տեսնում եմ, որ զբաղված են ափերը, հա, ձեռքերը, հենց այս մասը։ Ուրեմն միակ բանը, որ չի կարող անել, որ մեկ-մեկ անում են ֆուտբոլի ժամանակ, դա հակառակորդին բռնել, հա, թևից կամ մարզաշապիկից կամ ինչ-որ տենց բան, հա, այսինքն կարող է տենց կորպուսով ինչ-որ ձև կամ, այդ բռնել չի կարողանում։ Միգուցե դա է նպատակը, որ իրանք հետ սովորեն նման կարգի խախտումներ անելուց։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Տուխելը ունիկալ մարզիչներից մեկն է, զբաղեցնելով պաշտպանների ձեռքերը թենիսի գնդակներով, նա փորձում է նրանց ավելի կարկապահ դարձնել, որպեսզի նրանք
անհարկի չքաշեն մրցակցի խաղաշապիկից եւ խաղի կանոնների խախտում թույլ չտան 4-2 Հերթական խաղն է պարոն Աբրամյան որը ձեր բենեֆիսն է բայց ես հատուկ արդեն մտածել եմ եթե մոտակա ժամանակները դուք մարմարի արծիվ չստանաք ես ձեզ համար հատուկ այսպես լինում են չէ օրինակ Օսկարներ կամ ինչ որ բան պատվավոր մարմարի արծիվ եմ ձեզ տալու պարոն Աբրամյան պատվավոր մարմարի արծիվ չստան Տիկնայք եւ պարոնայք իսկ մեր դալիճում ներկա է PMI Science գիտահետազոտական կենտրոնի գիտակրթական ծրագրերի պատասխանատու Աննա Գևորգյանը եւ Հայաստանի ազգային ճարտարագիտական ծրագրերի տնօրեն Ամալիա Մխիթարյանը բարի երեկո հարգարժան հյուրեր Բարի երեկո Ամալիա ինչ համատեղ ծրագրեր ունեք PMI Science գիտահետազոտական կենտրոնի հետ Ուրեմն ինչպես գիտենք վերջին տարիներին PMI Science-ը բավական ակտիվ համագործակցում է կրթական հաստատությունների հետ, համասարանների հետ, կրթական կենտրոնների հետ եւ աջակցում է բավական հետաքրքիր նոր նախաձեռնություններ, որոնք ներկայացվում են PMI Science-ին եւ մեր համատեղ ծրագրերը շատ են, քանի որ Դեմոս Պոլիտեխնիկական համասարանի ճարտարագիտական լաբորատորիաները հանդիսանում են PMI Science-ի հիմնական գործընկերը Եվ վերջին համագործակցության օրինակներից դա մեր համատեղ մագիստրոսական ծրագիրն է, որը կոչվում է համակարգային եւ արդյունաբերական ինժեներություն, որը արվում է նաեւ Ամերիկայի Ռատգերս համասարանի հետ համատեղ եւ հույս ունենք, որ մոտ ապագայում ծրագիրը կհասնի այն կարգավիճակին, որ նաեւ հնարավորություն կունենանք տրամադրելու կրկնակի դիպլոմներ Հայաստանյան համասարանի եւ Ամերիկայի Ռատգերս համասարանի, որը կարծում եմ միանշանակ կբարձրացնի մի անկանի անգամ կրթության որակը։ Շատ շնորհակալություն։ Հուսով եմ գոնե հիմա մեր հասարակությունը, իշխանությունը եւ բոլորը կհասկանան, որ պետք է ոչ թե միայն խոսել գիտության եւ կրթության մասին, այլ պետք է ֆինանսավորել եւ աջակցել ամեն ինչով։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ 7-րդ խաղապուլ։ Всё, գնա Ժորժ դամեց։ Պարոն Ղազազյան, հերթական ֆուտբոլային հարցը հնչեց ձեր թիմի համար քիչ է եղել, որ վերցրել եք, այս անգամ այդ քիչ դեպքերից մեկն էր։ Այո, ու վերցրեց ոչ ամենամեծ ֆուտբոլի սիրահարը մեր թիմում, չնայած իր այդ պատահումը հաճախ, որ ինքը հարցերա վերցնում, կամ չունի ինչ։ Ընդ որում ոչ միայն ֆուտբոլային, շատ բազմազան։ Հարց Unibank-ից Անցյալ դարի 60-ականների կեսերին պրոդյուսեր Ջերի Վայնթրաուբը երկար ժամանակ փորձում էր կազմակերպել Էլվիս Պրեսլիի համերգները Վերջապես Էլվիսը համաձայնվում է պայմանով որ համերգներին չպետք է լինի ազատ տեղ Առաջին համերգի բոլոր տոմսերը շատ արագ սպառվում են Ոգեշնչված Ջերին որոշում է կազմակերպել նաև ցերեկային համերգ սակայն ավաղ տոմսերի մի մասը չի վաճառվում վերջին շարքերը դատարկ են մնում ուշադրություն հարցը ինչպես է բանտի շերիֆը որին դիմում է պրոդյուսերը բանտարկյալների օգնությամբ լուծում այդ խնդիրը ժամանակ անտերկելների օկնությամբ այսինքն ինչ են անում ինչ են անում սարքում մուլյաժներ են սարքում որ վերջի շարքն է չի էլ չի տենալու Էլվիսը որ մարդ չի տենել վարակ մուլյաժներ են այսինքն պես այժան աշխատուժ իրանք է սարքում հա ինչ որ հա էլի հա օրինակ այսինքն մուլյաժը դու ես վերջի շարքն հա իրանք չեն կարաբերել շատ ոգով գնա կարող է ինչ որ ասեցին որ բերեք ձեր Պարոն Ղազազյան, ով է պատասխանում։ Չգիտեմ, ես էլ չգիտեմ։
Ես կպատասխանեմ։ Լսում ենք ձեզ։ Ենթադրենք, որ իրանց որպես հա, պարտադիր աշխատանք, դա պատժատեսակներից մեկն է, ինչ որ միտեղ բանտարկելները դուրս են գալիս աշխատելու։ Միգուցե իրանց որպես պատժի տեսակ ուղարկում են այդ համերգներին, որպեսզի լրացնեն ազատ տեղերը։ Հասկանալի է, ուշադրություն ճիշտ պատասխանը։ Elvis Presley-ն համաձայնել էր համերգներին պայմանով, որ չպետք է լինի գետ 1 ազատ աթոր։ Սակայն ցերեկային համերգներին ընդառաջ վերջին շարքերում դատարկ տեղեր էին մնացել։ Ջերին օգնության համար դիմում է բանտի շերիֆին։ Պարոն Աբրահամյան, մոտ 100 բանտարկյալներ պտուտակելով արագ հանում են ազատ աթորները եւ դուրս բերում դահլիճից, համերգը կայանում է եւ Էլվիսը ոչինչ չի նկատում։ Պարոն Աբրահամյանը այս անգամ էլ ճիշտ վարկած ուներ, պարզապես չուզեցաք նրան լսել։ Պարզ պատմեց պարոն Աբրահամյանը, որ կարող է հանել են աթորները նրանց օգնությամբ։ 4-3 շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Ես ասում եմ, այսօր պարոն Աբրամյանի բենեֆիսն է, չէ՞ դուք չեք լսում։ Պարզապես նրան։ Հիշացնում վերջում, այդ վատը չէր պրինցիպի, վատ վերսա չէ։ Որտեղ լավը չունենք պրինցիպի, ոչ մի վերսա չունենք, լավ էլ։ Չէ, ինքը ասում է նախորդնել, ինքը այդ դալիճում արել, հետո ֆիշկեն։ Դուք գիշերին կարել ենք գիտի քանի։ Դե, չէ, դե։ Չէ, լավ, լավ, ցանկացել եք։ Չէ, ցերեկային։ Դե, ո՞ր ուրիշ դալիճ։ Ֆիշկը բոլո բայլ եկել են։ Ձեզ բնորոշ չէր, պարոն Ղազազյան, սովորաբար դե գիտեք, եթե այդ կա տարբերակ, որը այնպես միանգամից չի առանձնանում որպես ճիշտ, ռուսերեն ասում են, ձեր պարագայում շատ դեպքեր է եղել, որ չի առանձնացնել, բայց դուք ընտրել եք հենց այդ տարբերակը։ Ձեր դեմ խաղում է Մեհեր Մինասյանը, կինոմեխանիկ Երևանից, լատիներենից այդ բառը թարգմանվում է որպես սնունդ։ Այդ սնունդը որպես կանոն ստանում են դատարանի վճռի համաձայն։ Ուշադրություն հարցը, որ բառն է դա։ Ժամանակ։ Ալիմենտ լավա։ Լավ, ինչ էլի ուրիշ։ Ամնիստիան դատարան չի հայտարարում, ուրիշ։ Հա, չէ։ Դատանի որոշումներ են, հա, պետք է։ Պաճատեսակ ինչ որ ասենք, որը լատիներեն ցակում ունի։ Շտրաֆ, նույն բանը։ Գերմանական է սանկցիա բառը, սանկցիան ուտելիք չի։ Չէ, սանկցիա։ Չէ, չէ, դա ուտելիք կապ չունի, բանա։ Հա, օքեյ։ Ալիմենտ է։ Ինչ հա դատարանը, սանկցիա։ Չէ, ալիմենտը բռնում է նաև, որ իմին ուտելիք է, էլի տիպը։ Հա, նու կերակրում են, լավ է, լավ է, բայց ինչ բան մտածենք։ Ալիմենտը ինչ որ ուտելիք։ Ալիմոնի։ Ալիմոնի, դա։ Ուտելիք անդեն ալիմոն։ Ուրիշ, դատարանի վճռով ինչ կարա լինի։ Что ещё? Дотаран или приговор, вердикт. Вердикт это что? Вэнс ворошума. Вечер. Али али это только по решению суда, да, по-другому. Что али менти шат лава. А мы ничего брали. Токос, какие дивиденды. Нормально, короче. Банкрот. Барон Ղազազյան. Барон Ղազազյան. Евгений Иванович, пожалуйста. Լսում ենք ձեզ. Евгения. Դե մենք թիմային տարբերակը ես ասեմ, բոլորը նույնն հա նույնն մտածում ասենք ալիմենտի տնիստեղից հեռու ուշադրություն ճիշտ պատասխանը լատիներենից այդ բառը թարգմանվում է որպես սնունդ այդ բառն է ալիմենտը 5-3 ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը Հեռուստադիտողների եւ գիտակների լուսավոր ապագան ապահում են Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության էկոնոմիկայի եւ ֆինանսների տնօրեն Արմեն Արշակյանը։ Բարի երեկո եւ բարի վերադարձ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ, ուրախ եմ։ Երկար ժամանակ Հերավար էինք շփվում։ Պարոն Արշակյան, ինչ փուլում է միջազգային վարկային կազմակերպությունների հետ Հայաստանի էլեկտրական ցանցերի համագործակցությունը ներդրումային ծրագրի իրագործման նպատակով։ Անցած տարի մենք ավարտեցինք մեր բանակցությունները միջազգային ֆինանսական կորպորացիայի հետ, եւ այս տարի
այս տարվա սկզբին ստացանք մեր երկրորդ ներդրումային ծրագրի ֆինանսավորման առաջին տրանշը 60 միլիոն դոլարի չափով եւ այժմ գտնվում ենք բավականին ակտիվ բանակցությունների մեր 5 գործընկերների հետ, եվրոպական եւ ասիական զարգացման բանկերի հետ երկրորդ եւ երրորդ տրանշը ստանալու համար, որը ամբողջովին կապահովի մեր 2021 եւ 22 թվականի ներդրումային ծրագրերը եւ բանակցությունների ընթացքը մեծ վստահություն է ներշնչում, որ մենք խնդիր չենք ունենա նաեւ 2021 եւ 22 թվականի մեր ներդրումային ծրագիրը ամբողջովին ֆինանսավորելու մասով։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Հիմա մի հարց խաղից, որտեղ էր ավելի ձեզ հոգեհարազատ տանը նստած մոնիտորի առջև, թե այնուամենայնիվ դահլիճում? Եթե տնեցիները իմի չեն նայում, չեմ ասի տանը, իհարկե, բնականաբար, իսկ եթե լուրջ իհարկե կարոտել էինք այս աուրային, կարոտել էինք տեղում խոսալուց, ամենակարևորը մարդկային շփման էինք կարոտել եւ շատ ուրախ եմ, որ նորից վերադառնում ենք այս ֆորմատին։ Հիշեցնեմ, որ մարմար է արծվի մրցանակակրին, Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը կնվիրի հնգորյա հանգստի ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը 9-րդ խաղափուլ։ Լավ է, ջորջ։ Պարոն Ղազազյան։ Այո, պարոն Ղազազյան։ Ձեր մասնագիտական գործունեության մեջ ալիմենտի հետ կապված դեպքեր գրանցվել են։ Ոչ, չեն գրանցվել, պարոն հաղորդավար, որովհետև ես թեև փաստաբանի արտոնագիր ունեմ, բայց փաստաբանական գործունեությամբ գրեթե չեմ զբաղվում, հետևաբար նման գործերին չեմ առնչվել։ Հասկանալի է։ Բայց դրանք ցավոք սրտի քիչ չեն, չգիտեմ, մնալով շատանում է, ինչը այդքան էլ լավ չէ երևի։ Չանցանք, սուպեր բլից, երեք հարց, որից յուրաքանչյուրին պատասխանելու համար գիտակին տրվում է 20 վայրկյան ժամանակ։ Պարոն Ղազազյան, Սերգեյը կմնա պարոն հաղորդավար։ Սերգեյ Աբրահամյանը մնում է սեղանի շուրջ, որպեսի թիմը վաստակի մեկ միավոր, պարոն Աբրահամյանը պետք է պատասխանի բոլոր 3 հարցերին։ Բացարձակ լռություն եմ խնդրում դահլիճում։ Ուշադրություն, առաջին հարցը։ Ուշադրություն էկրանին, պարոն Աբրահամյան։ Ձեր առջև մի կադր է 1968 թվականի Կապիկների մոլորակը ֆիլմից։ Ամալիա Սարգսյանը Երևանից հարցնում է. ինչի վրա էլ ծախսվել Հոլիվուդի պատմության մեջ ռեկորդային 1 միլիոն ԱՄՆ դոլարը, որը կազմում էր ֆիլմի արտադրության ընդհանուր բյուջեի գրեթե 17%-ը։ Ժամանակ։ Ժամանակ, պարոն Աբրահամյան, կարող եք նստել։ Նո, այստեղ բացի իրաց դեմքերից ուրիշ ոչ մի բան համարը չի երևում, եթե դեմքերը լինեին դիմակներ, դա չէր կարող թանգ արժանար։ Համակարգչային գրաֆիկայի համար դեռ շուտ է, ուրեմն երևի գրիմ են արել այդ մարդկանց, որպեսզի սենց կապիկներին նմանացնեին իրաց։ Գրիմի համար էլ դիմահարդարման, հա։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Հոլիվուդյան պատմության մեջ ռեկորդային 1 միլիոն դոլար գումար է ծախսվել դիմահարդարման գրիմի վրա։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Հոլիվուդի բնակիչները, որոնց նյարդայնացնում էին սովորական դարձած նկարահանումները փողոցներում, ի սկզբանե օգտագործում էին այդ անգլերեն բառը նկարահանող խմբերի երկրի արևելյան մասերից մշտապես ժամանող անդամների նկատմամբ։ Սամվել Ներսիսյանը Երևանից հարցնում է. Որ բառն է դա։ Ժամանակ։
Պարոն Աբրամյան, եւ որ բառն է դա։ Լսում ենք ձեզ, պարոն Աբրամյան։ Հա, լավ, ասենք, որ ի սկզբանե, հա, տենց էին օգտագործում։ Պարոն Աբրամյան, վաղուց է լրացեք Սանվարգյանը։ Ձեր պատասխանը։ Թող լինեն գաստարբայտեր, չգիտեմ։ Գաստարբայտեր։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ի սկզբանե այդ բառը կինոնկար բառի հոմանիշը չէր, այլ առհամարական տերմին էր։ Այդպես էին նկարահանող խմբերի անդամներին անվանում Հոլիվուդի բնակիչները, որոնց նյարդայնացնում էր մարդկանց մշտական տեղաշարժը դեպի Հոլիվուդ։ Այդ բառը մուվին է։ 5-4 5-4 Բլոքբասթերի մասին ուրիշ բան։ Օհ, հոգու դիտակների Սամվել Ներսիսյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Յունի բանկից։ Սիրոբս սուպեր էր, մորա ցանկես հարցանգնացինք։ Կարունակում ենք խաղը, 10-րդ խաղապուլ։ Լավ, ժողով։ Լավ, լավ։ Ոչ թե չերվեք։ Պարոն Մարկոսյան, այո, գիտեմ, որ դուք կինոյի մեծ սիրահար եք, ունեիք տարբերակ։ Չէ, բացարձակապես, ուրիշ տարբերակ ունեի։ Ուրիշ տարբերակ, իսկ Օսկար 2021-ին նոմինացված ֆիլմերից ո՞րն եք ամենաշատը հավանել։ Հավանել եմ այս անգամ իմ հավանածն է հաղթել Nomadland ֆիլմը։ Ինչով է գրավել այդ ֆիլմը ձեզ։ Շատ-շատ բաներով, գրեթե ոչ մի բացական ինչ-որ թերացում այդ ֆիլմը չուներ, ասենք կարող եմ ասել։ Ասում են, շատերն ասում են ձանձրալի է։ Չէ, նրանք պարզապես ձանձրալի ֆիլմեր չեն տեսել։ Հասկանալի է։ Ասում են հայրը ֆիլմն է շատ լավը։ Ես հայրը այդքան էլ չեմ հավանել, որտեղ ավելի շատ թատերական ներկայացում էր, քան ֆիլմ։ Հասկանալի է։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Հայկ Անուշ Հակոբյանը, թարգմանիչ Նոեմբերյանից։ Ուշադրություն հարցը։ Ինչ նպատակով էր հետախուզման մեջ գտնվող հանցագործ Դոնալդ Փյուն իր սելֆին ուղարկել ամերիկյան Լիմա քաղաքի ոստիկանության բաժանմունք ժամանակ։ Դուր չեր գալի այն նկարը, որոնք իրար հասիկ ախենք որպես բան, ցիկ։ Ահա, ոնց դիտի դերը։ Լավ, այն նկարը լավ է, լավ է։ Ուրիշ, ուրիշ Լիմա։ Բժում էր իրանց վրա, չգիտեմ։ Դե դիտի չպիտի տենց դժվար, ուրիշ։ Որիշ, ուզում եմ շփոթել իրանց մի ձև տենց։ Ոնց կարող ասեմ, եթե քիչ չէ, որ դժվար է իրանց դերը։ Կան իրականում ուրիշ տեղ։ Իսկ եթե նենց բան լինի, որ ասենք իրանց մոտ 5 նկարա, ինքը տիպը այդա կարող է ուշացում ավել ուղար։ Հա, ես նկարվում էի, չգիտեմ, մի քաղաքում, հետո մի շփոթ, հետո նոր ուղարկում էր։ Միշտ մտածեմ, որ էտե է ինքը։ Հետո շեղելու համար, բայց ինքը ավելի շատ է տերել։ Ձեռքի վրա կներ կամ։ Ինքս կարծես email-ով է ուղարկել, ապեր, այդ սվրիմենն է շտոտ։ Ու մի հատ, չի ասել selfie։ Ուրիշ, չնայած որ դու ցաուղարկես տենց այդպես։ Ուրիշ, եկեք մի քիչ տեսնանք, պալիռոսկա անենք, փոլիշ անենք, չէ, հենց էս։ Չէ, չէ, պեչի փոլիշ անենք, պեչի։ Ուրիշ։ Հեքարը զերը առնել ենք, չէ՞։ Չկա՞ վերսա, ուրիշ, լավ։ Հետախուզման Սերգեյ Աբրամյանը կփորձի։ Լսում ենք ձեզ, պարոն Աբրամյան։ Պարոն խաղավար, կարծում ենք, որ ինքը տենց երևի մի քիչ եսասեր գուցե մարդեր, իրան դուր չեր գալիս այդ նկարը, որը կախված էր, հա, այդ պաստառների վրա, որտեղ գրված էր, որ այս մարդը ման են գալիս, այս մարդուն ունեղ պարզ է, ինչ-որ նկար կար, իրան դուր չէր գալիս, ոնց է ինքը դուրս եկել այդ նկարի վրա, և ինքը ուղարկել էր մեկ ուրիշ նկար, որտեղ ինքը իրան դուր էր գալիս, և խնդրել էր, որ այդ նկարը տեղադրեն այդ իրան ման գալու պաստառների վրա։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Աբրամյան։ Այո, պարոն։ Այդ մարդը, կարծում եմ, եսասեր չէր։ Այդ մարդը ավելի շատ ցինիկ էր։ 6-4 հոգու դիտակների։ Ես արձանագրում եմ դիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները. Եվգենիա Իվանովա, Սերգեյ Աբրամյան, Հրաչյա Գումրոյան, Էդգար Մարկոսյան, Խորեն Թևանյան եւ թիմի ավագ Հայկ Ղազազյան։ Պարոն Արշակյան։ Այո։ Ո՞վ է ձեր կարծիքով այսօրվա խաղի լավագույն գիտակը։
Շատ դժվար հարց է, քանի դու արդ ռոպե ունեմ մտածելու, թե չէ։ Իհարկե ունեք։ Դե այսօր բենիֆիցեր իրականում, ուզում եմ շնորհավորեմ, շատ լավ խաղ խաղացվեց եւ շնորհավորում եմ Սերգեյ Աբրամյանին, իհարկե։ Սերգեյ Աբրամյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն գիտակ, ստանում է Սոմերսետ Մոեմի վիպակների եւ պատմվածքների ժողովածու Արմեն Աբոյանի մակագրությամբ, ինչպես նաև զրույցներ լեգենդների արահետից եւ լեգենդների արահետ քարտեզ ուղեցույց գրքերը People in Need կազմակերպությունից։ Պարոն Մեսրոպ Հակոբյան։ Այո։ Եկավ ժամանակը որոշելու լավագույն հարցի հեղինակին։ Հիշեցնեմ Օլեսիա Վոդոլեևան սովորելու եւ թիավարության համեմատության մասին հարցով, Նոնա Զախարյան American Express բանկային քարտի մասին, Unibank-ի հարցը եկեք չքննարկենք, Սամվել Ներսիսյան Movie Bar-ի մասին հարցով։ Ճիշտն ասած, չեմ սիրում չինական ասացվածքները, բայց օբյեկտիվորեն երևի թե նավակի մասին հարցը։ Օլեսիա Վոդոլեևան ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հեղինակ, ստանում է լրացուցիչ 50,000 դրամ Unibank-ից, ինչպես նաև զրույցներ լեգենդների արահետից եւ լեգենդների արահետ քարտեզ ուղեցույց գրքերը People in Need կազմակերպության կողմից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։